Ти заночи. Чи? А, ну чи ді. Ах, що це воно? Це депутата. Гедон чи мацанки. Воно обець чим-чаночим. Чим-чаночим. Які ча? Чи з чим чоночом? Чи гаста чим ішом? Я з кішем. Чим чоночом? Ти оса. Хай єркіч, нор єркіч, бать чи гітенк. Шарль Чаплін? Рабі з єркіч, на бать, а воно чи гітем. Чим чоночом? Чим ішом? Чи гітем? Чи гітем? Чи гітем? Чи гітем? Чи гітем? Чи гітем? Хай єркіч, не змик мене. Чи гітем? Чи гітем? Я сам мова. Чим кім мене? Арман? Чи гітем? Ісі мер хай єркіч, Гевор Барсамян. Գևորգ Բարսամյան։ Գևորգ Բարսամյան։ Գևորգ Բարսամյան։ Օ՜, չի լավն ու մինը կարեք։ Ֆուտբոլիստ, չէ, բասկետբոլիստ։ Ֆուտբոլիստ, բասկետբոլիստ։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Ինքը հաստատ բասկետբոլիստ է։ Բայց ամենը չեմ հիշում։ Բասկետբոլիստ։ Սոնը չեմ քի։ Չես, գիտեմ, Վանի, Կոբի Բրայանտ։ Բասկետբոլիստ, այն որ մուլտիկի մեջ էր։ Չեմ ճանաչում։ Այդ չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Չէ, նույնպես չգիտեմ։ Չգիտեմ։ Բասկետբոլիստ Չիկագո Բուլսի խաղացող Ջորդան։ Սի Մայքլ Ջորդան։ Մայքլ Ջորդան։ Michael Jordan. Michael Jordan. Michael Jordan, ne? Michael Jordan. Michael Jordan. Michael Jordan. Michael Jordan. Michael Jordan, ne basketbolist. Michael Jordan. Michael Jordan. Mike Jordan. Երիտասարդ Jordan-ն է։ Երկիչ մահացավ, չէ՞։ Մեծտա ոմնի չեմ հիշում պարզապես։ Տոտո Կուտունյա։ Ստալին, Ստալին, Բրեժնևը, չի՞, Բրեժնևը։ Դերասան կամ երկիչ։ Դեմիրճանն է։ Գիտեմ, Ռաբիս երկիչ, բայց չէ։ Ուզբեկը։ Օրենքով գող չի։ Չեմ ճանաչում, ծանոթ չի, չգիտեմ։ Չէ։ Չգիտեմ։ Գիտեմ։ Ծանոթ չի։ Էլ չգիտեմ։ Ծանել չենք իմանում։ Հա, ես իրան գիտեմ։ Բոկա։ Էս Բոկան է երկիչ։ Բոկա։ Բոկանա։ Բոկան։ Բոկա։ Բոկանա։ Բոկա։ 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 Չէ, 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 մի րոպե։ Պատիկը չէ։ Այն Վանեսա Պարադին է։ Դերասանուհի։ Դուք իմանուս։ Դերասանուհի է, տանը չեմ իշի։ Ես դերասանուհի է, ոնց որ։ Այ, Մալչանյա Իգնյա, տանը մի իշի։ Ես էլ չեմ մամ։ Եղեք ուժեք։ Չի գիտեմ տանը։ Ասացեք, չեք ճանաչում։ Չեմ ճանաչում։ Աննա Ֆորստը։ Դերասանուհի երևի, բայց չեմ իմանում։ Ոյ, ես ինչ անծանոթ եմ։ Իրան էլ չեմ ճանաչում, սրան էլ չգիտեմ։ Չեմ իմանում։ Ձիտա Ֆոնզիս։ Ռուս երգչուհի։ Չգիտեմ։ Չէ։ Էլի։ Դերասանուհի։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ջոդի Ֆոստեր։ Ջոդի Ֆոստեր։ Ջոդի Ֆոստեր։ Հայ քաղաքական գործիչ Պարուր Հայրիկյան։ Այսին Հայրիկյան չէ՞ Միրուկը։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Պարուրը։ Հայրիկյան։ Այս Հայրիկյանին գիտեմ։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյանը։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Այս պոլիտիկա։ Չեն, որ կրակեցին։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյանին չգիտեմ։ Պարուր Հայրիկյանը։ Պարուր Հայրիկյան։ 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 Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյանն է։ Պարուր Հայրիկյան։ Պարուր Հայրիկյան։ Սրան հնարավոր չէ չճանաչել։ Ամերիկացի հայտնի դերասանուհի, ռեժիսոր, հոլիվուդյան այն բացառիկ դերասանուհիներից, ով հայտնի է իր ֆիլմերով, բայց ոչ անձնական կյանքի մանրամասներով, Ջոդի Ֆոստեր։
Նա Օսկարի կրկնակի մրցանակակիր է եւ դա պատահական չէ։ Ջոդի Ֆոստերն իր կարիերան սկսել է դեռևս 3 տարեկանից, նկարահանվելով գովազդային հոլովակներում։ Արդեն 12 տարեկանում նկարահանվեց իր առաջին ֆիլմում, իսկ 14-ում նրա դերը Մարտին Սկորսեզեի Տաքսիստ ֆիլմում իսկական հաջողություն բերեց աղջկան։ Նա արժանացավ լայն ճանաչման եւ պատվավոր Օսկար մրցանակի։ Երկրորդ Օսկարը 1992 թվականին Գառնուկների լռությունը ֆիլմում։ Հարցվածներից շատ քչերը սակայն ճանաչեցին Ջոդի Ֆոստերին։ Jodie Foster, 10%. The minute you walked in the joint, I could see you were a man of distinction, a real big spender, good looking, so refined. Wouldn't you like to know what's going on in my mind? Իմ աշխարհ, իմ լույս, շնորհակալ եմ ես քեզ. Հենց այս երգն է համարում իր այցեքարտը երիտասարդ երգիչ Գևորգ Բարսամյանը։ Ընդամենը մի քանի տեսահոլովակ և նա արդեն ունի բավական շատ երկրպագուներ, ուրախ երգեր, որոնցում պատմվում է երջանիկ սիրո մասին, գեղեցիկ տեսահոլովակներ, որոնցից մեկում նույնիսկ նկարահանվել է ինքը, Ռիչարդ Մատլենյանը, իսկ Գևորգը շարունակում է երգել ու խոստանում, որ շատ շուտով կունենա թե նոր կատարումներ և թե նոր տեսահոլովակներ։ Գևորգն այսօր մեր հիս շքերթի 4-րդ հորիզոնականում է։ Գևորգ Բարսամյան, 13%. Բորիս Դավիդյան, այս անունը ձեզ ոչինչ չի ասում, դե որովհետև նա հայտնի է մեզ այլ, բեմական անվամբ, որը գիտեն նրա երկրպագունները։ Բոկա, հայ շանսոնի ամենավառ ներկայացուցիչներից մեկը, ով ծնվել է Բաքվում, այնուհետև որոշ ժամանակ ապրել Երևանում, Մոսկվայում, իսկ այսօր արդեն նա բնակվում է Միացյալ Նահանգներում։ Իհարկե կան մարդիկ, որոնց Բոկա անունն էլ ոչինչ չի ասած, բայց մարդկանց միշտ վարձանգված, սիրում և անգամ պաշտում է նրա երկերը, որոնք երբեմն ունեն չափազանց կենցաղային, անգամ եթերին ոչ հարիր անուններ։ Բոկային ճանաչեց հարցվածների մոտ կեսը, նա այսօր մեր երրորդ հորիզոնականում է։ Բոկա, 33%. Ամերիկացի հայտնի բասկետբոլիստ, NBA-ի նախկին խաղացող։ Հենց նրա շնորհիվ է, որ այս սպորտաձևը լայն ճանաչում ստացավ ողջ աշխարհում։ Հարձակվող պաշտպան, տաղանդավոր խաղացող, դե իհարկե Մայքլ Ջորդան։ 1984 թվականին միանալով Չիկագո Բուլս թիմին, Մայքլը գրանցեց իր առաջին հաջողությունները, իսկ 1991 թվականին նա հաղթեց NBA-ի առաջին առաջնությունում, կրկնելով դա 1992-ին և 1993 թվականներին։ Իր ֆենոմենալ թռիչքների շնորհիվ նա ստացավ Air Jordan մականունը։ Բացի այդ, նա համարվում է բասկետբոլի պատմության մեջ լավագույն պաշտպանը։ Բասկետբոլի սիրահարներն իհարկե երևում է հարցվածների շրջանում քիչ չէին։ Մայքլն այսօր մեր երկրորդ հորիզոնականում անկանում է Մայքլ Ջորդան 46%. This is one for the book, QB. He's done a lot of great shots, but I've never seen this before from him. There's Jordan for three. Yes! Did you see that? Հայ ազգային քաղաքական գործիչ, խորհրդային նշանավոր այլախոհ, 1968 թվականից գաղտնի գործող ազգային միացյալ կուսակցության անդամ, այնուհետև ղեկավար, ազգային ինքնորոշում միավորում կուսակցության առաջնորդ, խորհրդային միության ժողովրդավարական շարժումների հիմնադիր և ղեկավար, գրող, երգահան, Պարուհիս Հայրիկյան։ Նրա ամբողջ ծոկին դրսևորվել է դերմանկուց, դպրոցական տարիքում, երբ Հայրիկյանը հիմնեց Հայաստանի երիտասարդական միությունը, որի անունից թռուցիկներ էին տարածվում Երևանում և Կիրովականում։ Եվ չնայած բազում խոչընդոտներին, երկարատև ձերբակալությանը, Հայրիկյանն այսօր է շարունակում է պայքարել, բայց քաղաքականությունից բացի նա ունի ևս մի մեծ սեր՝ երաժշտությունն ու գրականությունը։ Նա շեփոր է նվագում, գրում է պատմվածքներ, վիպակներ, բանասերտություններ։ Պարուհիս Հայրիկյան, 99%։ Երբ դու սիրում ես, դա քո զգացածն է, եթե հավատում ես, դա պիտի ապացուցվի ու պիտի ապացուցվի գործերով։ Շատ մարդիկ ասում են, մենք սիրում ենք, բայց
կամ հավատում ենք, մենք նվիրված ենք, այդ ամենի պատասխանը մեկն է, քո գործերով, որքան ես դու նվիրված այն գաղափարին, որը կարևոր ես համարում.